Ուրեմն խորհրդարանական ընդդիմությունը այս պահին ազգային ժողովում անցկացնում է խորհրդարանական լսումներ, այսպես կոչված իմփիչմենթի թեմայով։ Բնականաբար չկա իմփիչմենտ, իրենք չունեն այդ ստորագրությունները, չեն էլ ունենալու այդ ստորագրությունները, բայց նու ինչ որ ձև պետքա ցույց տան, որ իրենք քաղաքականապես դեռ կան, գոյություն ունեն, դրա համար տենց պրոցես է, որի համար այսօր հավաքվել են, ասում, խոսում, բայց գլխավոր միտքը հետևյալն էր, որ հնչեց, ասում են, այս պրոցեսի գլխավոր նպատակն է, որ թույլ չտանք հանկարծ բանը հասնի խորհրդարանական ընտրություններին, որովհետև գիտեն, որ հենց որ իրենք առերեսվեցին ժողովրդի կամքի հետ, վերջնականապես ջախջախվելու են եւ հայտնվելու են համապատասխան տեղում։ Որովհետև գիտեն, որ որևէ պարագայում, որևէ սցենարում ընտրությունների միջոցով իրենք հաջողություն չեն ունենալու։ Եվ սա դրա ամենամեծ խոստովանությունն է։ Եթե այսօրվա այդ լսումները որևէ մեկը չլսի, չտեսնի, գլխավոր միտքը դա է։ Կամ ինչ լսումներ, ասենք օրինակ։ Պտտվեցին, պտտվեցին, ինչ ասես արեցին, ում ասես բերեցին եւ այլն, ու վերջում եկան հավաքվեցին ու լեռը մուգ ծնեց։ Հաջորդ անգամ ես առաջարկում եմ ընդհանրապես, հաջորդ անգամ առաջարկում եմ խորհրդարանական մտածումներ անել, ոչ թե լսող, խորհրդարանական խոկումներ, խորհրդարանական խոկումներ ընդդիմության կողմից իմփիչմենթի թեմայով։ Եվ օրինակ դուք ձեր մտքերում կարող եք գալ, մտածել ու ձեր մտքերում Հայաստանում իմփիչմենթ անել, ձեր մտքերում վերադառնալ իշխանությանը, ձեր մտքերում շարունակել թալանել ժողովրդին, ձեր մտքերում շարունակել լող տալ կոռուպցիայի մեջ, ձեր մտքերում շարունակել հանձնել Հայաստանի ինքնիշխանությունը, բայց միայն ձեր մտքերում, որովհետև ժողովուրդն այլևս երբեք ձեզ թույլ չի տալու, որ դուք իրական կյանքում իշխանությանը մոտ գաք։ Այնպես որ մինչ հաջորդ խորհրդարանական խոկումներ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։